Աննան Արարատի ֆոնին սրամը չէ ինչ-որ տխուր սիմվոլիզմ կա։ Բոլորը նրան սիրում են, բայց նա մերը չի։ Ուղղակի կորի կյանքիցս։ Այնտես դու չոչլար, չոչլար գյուղում չոք շանսով ես ընտես։ Ինչ ասես։ Չգիտեմ, բայց այդ 4 թուրթի մասները հաստատ։ Դրա համար լեզու սովորեք, ապրեք, լեզու։ Հարցը ձեր ընկերությունի չի, չէ՞։ Ուղղակի անուղղակի մեկնես։ Քեզ ասում եմ, որ սիրում եմ քեզ, իսկ դու չեր չենք խոսում։ Ա, խանձեք! Հուկո կրակ եմ! Հանգիս, հանգիս, խարայսին հուշ են եք տեմ։ Պապան կադրային զինվորական էր, իրա մեղքով ընդելնիքը անմեղ մարդամեռ է, դիկ աննայի ծնունդի օրը, ինքը ինքնասպան էղավ իր աղջկա ծնունդի օրը։ Հեզի ամբողջ գյանքըդ, ասաց են, որ թուն հայ ես, ինձ իսաց են։ Կրվի առանքում ենք կան ուժ ես գտնում քո մեջ, որ սովոր ես այդ լեզուն։ Ուրեմն աշխատի չզովեր։